Ողջույն սիրելի հետևորդներ։ Այսօրվա իմ հաղորդումը Միլայի խոհանոցում իր բովանդակությամբ մի փոքր տարբեր է։ Այն ուտեստի կամ որևէ բաղադրատոմսի մասին չէ, այլ մեր ուղևորության մասին դեպի Գյումրի։ Քաղաքի Երևանյան շոկից կտրվելու պատրվակով մենք շաբաթվա վերջին ընտանիքով որոշեցինք մեկնել հայրաքաղաք, եւ ես չեմ կարող այդ մասին ձեզ չպատմել եւ ցույց չտալ ու չկիսվել այն տպավորություններով, որ ստացա մեր չքնաղ Գյումրուց։ Հաղորդումը հատկապես նախատեսված է Սփյուռքում ապրող մեր հայրենակիցների, մեր բոլոր այն ազգակիցների համար, ովքեր գտնվում են հեռվում և ապրում են հայրենիքի նկատմամբ կարոտով։ Միացեք մեզ և զգացեք ձեզ ինչպես Գյումրիում։ Գյումրվա 7 վերք Սուրբ Աստվածածին եկեղեցի։ Ուրախություն ինձ Գյումրվա 7 վերք Սուրբ Աստվածածին այս հինավուրց եկեղեցու բակը բավականին մարդաշատ էր, որովհետև բազմաթիվ հարսանիքներ կային այստեղ, ինչպես նաև շատ զբոսաշրջիկներ Հայաստանի տարբեր շրջաններից։ Հայաստանի զբոսաշրջությունը սկսել է հավաքվել Գյումրիում, քանի որ Արցախը, Արցախի ուղությունները հիմա շատ ավելի սահմանափակ են։ Շատ սքանչելի մթնոլորտ է, շատ գեղեցիկ, բազմաթիվ են զբոսաշրջիկները, այստեղ գեղեցիկ հարսանյաց արարողություն կա, ինչպես տեսնում եք։ Մար որ թվականի կառույցեր Գյումրին լիարժեք, մշակութային կյանքով է ապրում, տեսեք բազմաթիվ ցուցանակներ կան, ազդագրեր, ֆիլմերի, մուլտֆիլմերի, տեսեք սանքեր ֆիլմերից վերևում, արդեն թևավոր խոսքի նշանակություն ստացած արտահայտություններ են։ Կոստյումն է, որ քեզ պիտի զարդարե, դու որ չգայիր, ես լողացողը չէի, արդեն երգում ա, կդրավ, թելը կդրավ, մի խոսքով։ Գյումրին վերք ունի, բայց Գյումրին նաև երգ ունի։ Իստակ, ես ինչա չգիտեմ, ես շենքը, բայց տարգիր ունի։ Ցուցանակում իստակ, համաձեռքը իստակ է, այդպիսի արտահայտություններ չէ կար կտորմը երկինքում։ Գյումրիում երթևեկությունը շատ խառն է, Մարիամ անցանք, լավա դիմացի մարդկանց երթից հասկանում ենք, որ պիտի անցնենք փողոցը, բարեկամներ, բայց այնքան մթնոլորտ կա, կոլորիտ կա այս քաղաքում, ես այնքան ուրախ եմ, հպարտ եմ, որ մենք այսպիսի քաղաք
քաղաքել ունենք, այսքան գեղեցիկ, այսքան մարդաշատ։ Ճիշտ ասած, Գյումրին ինձ վրա նաև ուրախ տպավորություն թողեց, չգիտեմ, հարսանիքների առատությունն էր պատճառը, եկեղեցիները, ծաղիկները, չգիտեմ, Աստված որ ուրախությունը գերիշխի մեր հայրենիքում։ Սուք ինչ բարձրացավ։ Ուրիշներ կան այստեղ։ Սա էլ պայտոնա, սիրելիներս։ Ի դեպ, Գյումրու փողոցներում բազմաթիվ են մայրաքաղաքից տարբեր Հայաստանի շրջաններից եկած մարդիկ, Գյումրվա բարբար գրեթե չեմ լսել, մեծ մասամբ հյուրեր են, կարծես թե սրճարաններն էլ են գեղեցիկ, սիրելին ես այսպեսի սպիտակ ձևավորումով, ես ինձ Հունաստանում զգացի, ոնց որ Ավգուստ Նիկոլայոս քաղաքում էլ էր այսպես, մի խոսքով Գյումրվա չտես Միլա, այսպես լիարժեք պտույտ սիթի տուր քաղաքով, ինչքան լավն է մեր Գյումրին, Պոնչիկ Մոնչիկ, տղաս ասում է, ով եկել է Գյումրի, պարտադիր գիտես Պոնչիկ Մոնչիկից ճաշակեմ, տպավորությամբ կիսվեմ։ Սիրելի հետևորդներ, մենք շատ հետաքրքիր պատկերասրահ ենք եկել։ Ի դեպ, այս տանը Նիկովարեսի ընկերն է եղել Կոնիդասը, Նիկովարեսն էլ հավաքչական գործով զբաղվում է երաժշտությամբ։ Հա։ 1899-ին 1900-ին ստեղ հյուրեր են դիշատակումների մեջ, չէ՞ դա։ Անչափ հետաքրքիր տեղ ենք եկել, պատահական են գտել։ Ցիտոցիաներին ծանոթ կերպ։ Այո։ Էս կարբեդո էս թե մի կամոդ է, ցիտոցիաների թորնոր չափախճանների թորին կառնի, դրա օժիտն է եղել։ Էս կամոդը։ Էս կամոդը մի քիչ էս կարբեդը։ Հա։ Մեզի տվել էս հարևանը սեդատոտան իր տադն է եղել, չէ՞ ցիտոցիաներ թորը։ Ինքնն է մեզի տվել։ Թանգարան եկա, չէ՞ ցիտոցիաներ։ Հա, իրանք են բացվում։ Ցիտոցիան Ձիթողցյանների թանգարանն էլ այսօր հուսանք։ Բացի հարստյանից, եթե չեն սխալի, նաև ազնվականն են։ Հա։ Հիմա էս Սովետի ժամանակ սաղին սպանել։ Հա։ Ռեպրեսիաների ժամանակ Ստալինին։ Այստեղ հուշանվերն էլ, նե։ Ահա։ Սիկ պատահին տեղը։ Ունգայն է։ Չէ, միչե մանո։ Տղո գերեն, բայց Տեսեք ինչ հրաշալի անկյուն գտանք, ապրեք որ առաջարկեցիք, մենք սրանք արցանիկներ են, հա՞։ Արցանիկներ են, իրանք շախմատային թեմայով են։ Ահա։ Լևինը մեկ քանդակագործներից մեկի ինքնատիպա քանդակն է, իսկ հնատվածումը եղերու թեմայով է։ Ձիթողցյանները Գյումրիում թանգարան ունեն, չէ՞, առանձին։ Հայաստանը ներսերել են հետո թանգարան։ Դուն թանգարան, այդ որ մասում է, մենք ուզում ենք ապրել։ Ո՞վ է շենքի կանսնիկ են միս, եթե փողոց կա, մեջտեղ այգի է, այդ փողոցով աչ միջի վերջ, ծախելով է տեսնիկ։ Հա։ Մարիամ, դու մտապահեցիր, իսկ այս զարդերը ուղղակի զարդերը իրանք ձեռագործ են ու յուրաքանչյուրս մեկ օրինակ կա, այսինքն հարավարական սա վաճառքի ենթակա է։ Հա, այստեղ բոլորը վաճառում են բացի դիմականդայից, որը որպես օրինակ է դրված էլի բաթի։ Հա։ Հրաշալի։ Հա, վաճառքի են։ Հա, էքսկլյուզիվ օրինակներ են։ Հա, այս ծուգն էլ բրազիլական հարաբերությունն է, երջանկության սիմվոլն են դեր։ Հա, բայց մարտիկն էլ մեկ անձն է, երեք տարբեր տարիքներ է դասավոր միջին ու հա, մարտու։ Իրանք գտնվելով երջանկության վրա որոնում են երջանկություններ։ Հա, ինչ հետաքրքիր է, ապրեք որ ասենք։ Սա այն է, մեր երջանկությունը մեր հայրենիքում է։ Այո։ Սրանն էլ երջանկությունը մեր հայրենիքում է, եւ մարդ լինելով երջանկության վրա դեռ շարունակում է երջանկություն փնտրել։ Շատ հետաքրքիր խորհուրդ էր։ Այստեղ էլ շատ գեղեցիկ զարդեր կան, հավանաբար լավ էլ թանկ առնեմ, որովհետեւ էքսկլյուզիվ օրինակներ են, մեկական բնական քարերով, անչափ գեղեցիկ։ Հարստանան գնենք։ Ինչ արժե ապրել։ Հասկանում եմ։ Հա։ Ես կարծեցի շատ ավելի թանկ կլինի։ Ոչ, ցանկ։
Teşekkür ederim. Camila. Երկուսն էլ սիրուն եւ ինչ գեղեցիկ ճաշակ ունի երաժշտական լավ երգեր է լսում։ Ասայլ ասքանը սիրելի հետևորդներ, տեսեք այս գեղագիտական հաճույք, անպայման ուզեցի ձեզ հետ կիսվել, անպայման այցելեք Գյումրի, Հայաստանի լավագույն անկյուններից մեկն է մեր հայրաքաղաքը։ Սիրտասարնը շատ խելացի ծածկացրեց։ Այս շատ գեղեցիկ, ես ինչա գրիա ոնց։ Ինքը հմայանների մշակույթն է, իրանց կարծիքով որ Աստվածը այդ զոհաբերության տանակը, տոտեմները, սիմվոլները, որացույցի նմանությամբ է ու ինչ-որ աշխարհ ներկայան իր վրա է տանում, այդ սաղ պատկերացումները մեր գործի մեջ է։ Շատ գեղեցիկ, հետաքրքիր գործ է։ Սերգեյ Թուրիստանյանի թեմայով ինքն տանուր էլ մեկ գործ է։ Այս ամբողջը։ Հա, խաչի տեսք ունի տանուր երևից որ նայեմ։ Խաչը։ Շատ լավ։ Սիրելի տեղորդներ, անպայման այցելեք Գյումրի, մեր հայրենիքի լավագույն կոլորիտային անկյունն է մեր հայրաքաղաքը։ Պիտի ճանաչենք մեր հայրենիքը, որ շատ սիրենք։ Գյումրվա նշանավոր Պոնչիկ Մոնչի կարկանդակներն են Անուշաբուր եռանկյունի, սիրելիներս, արտակարգ է։ Այստեղ կա եւ շոկոլաթե միջուկով։ Տեսեք, ահա այսպես շատ փքուն, շատ բարակ, շատ նուրբ խմորով, իսկ սա արդեն վանիլային կրեմ է։ Տեսեք, շատ անուշաբույր է, որքիս ասում է, անպայման պետք է փորձեն։ Փորձեմ, նաև կասեմ ինչպիսին է ըստ համով։ Գյումրիում տեղատարա Փանձրև է։ Մի րոպե առաջ անհնար էր գուշակել, որ ահա այսպիսի անձրև կլինի, տեսեք։ Հեղեղ։ Սիրելի հետևորդներ, Գյումրիում են ուժեղ տեղատարափ է, այնպիսի անձրև կար կտախառը, որ դիմացի քաղաքապետարանի շենքը գրեթե չի երևում։ Մենք պատսպարվել ենք մոտակա խանութում, հավանաբար, որովհետև մեքենան հեռու ենք կայանել։ Ահա այսպիսի արկածներով լի օր։ Գյումրիում ամեն ինչ այնքան կոլորիտային, այնքան գեղեցիկ։ Հիմա տեսեք ինչ տեղատարած է, մարդիկ կեսներ պատսպարվել են այստեղ, այդ թվում և մենք, վերկացանք, ուրիշները նստեցին, ուզում ենք մոտենալ մեքենային և ահա այսպիսի տեղատարած Անդրե։ Տեսեք, տեսեք, շունիկը ևս պատսպարվել է նկարներով, հա, հրաշալի նկարներ կան այստեղ, առաստաղը ևս արգևեցիք, բայց տեսեք, եղե մի վայր, Անդրևն այնպիսի ուժգնությամբ է տեղում, որ բոլոր կոները այսպես չափվեցին են, հավանաբար կարծուտ են եկավ, ես չնկատեցի կարծուտը, բայց տեսեք, դիմացի քաղաքապետարանի շենքը, թե բայց մի քիչ պատվեց, քիչ առաջ ընդհանրապես չէ երևում։ Այս լույսերը, որ տեսնում եք, մոտակա շատրվանների լույսերն են։ Ահա և մեր եղակույնը։ Ահա այստեղ է ձիերը, սիրելի հետևորդներ, տեսեք ինչպես են թռչում ձեր ձիերը։ Հուսանք կարճ կտեղի և մենք մեր այսպես ասած էքսկուրսիան լիարժեք կկայանալ։ Կավե ալմանները նկարել, սիրում եմ ահա այսպիսի հին իրեր, կենցաղային ավարտաներ, շատ լավ հրաշալի կոլորիտային վայր է այստեղ։ Տեսեք, այս կենցաղային հին առարկաները, իրերը ինչքան հետաքրքիր են։ Այստեղ կա ծերաղացի քար, պղնձե իրեր, շատ հետաքրքիր է։ Մեր Մհեր Մկրտչյանը, տեսեք։
bir ժամացույց տատիկիս տոնն էր կարայի ժամացույց ամեն կլոր ժամի վրա թվերի անպայման զգում էր շատ հրաշալի ժամացույց էր մանկության քաղցր հիշողություններ տեսեք ինչ եմ գտել խաշվիչ կժեր կարասներ մի խոսքով կոլորիտային վայր սիրում եմ այսպիսի տեղեր այցելել Գյումրիում շատ հետաքրքիր տեղեր կան անձրևից հետո ահա այսպես երաշխությունը մեզ բերեց այստեղ սա խորտկարան է կարծում եմ բայց նաև բեմահարթակով չգիտեմ սա ինչ է երևի բացելքա ամենասրահ բայց տեսեք անձրևից հետո մարդաշատ չէ բայց լույսերը վառվում են հետաքրքիր տեղեր Գնացինք Մարիամ ջան գնացինք տեսեք ինչ շնիկ է իհարկե սա շուն է շնիկ չէ բայց շատ լավն է ես ինչպես գիտեք սիրում եմ կենդանիներին հեռվից Գյումրվա այս հին փողոցը հիմա այդքան էլ մարդաշատ չէ ինչպես ասացի ջան գնանք որովհետև ինչպես տեսակ քիչ առաջ տեղատարապ անձրև էր անձրևից անցել եմ մոտ կես ժամ գետինը գրեթե չորանում է արդեն գրեթե չոր է բայց ասեմ բարեկամներ լավ ցուրտ է ես տակ վերնազգեստեի վերցրել կարծում էի ավելորդ է բայց ընդհակառակը դեռ կարելի էր նաև տակ գուլպաներ վերցնել ահա այսպես Մարիամը ջան գալիս եմ շատ չքնաղ քաղաք է Գյումրին պետք է մոտ 5-ից 7 օր ամենաքիչը հատկացնել այս քաղաքը ճանաչելուն ուսումնասիրելուն այս քաղաքով զբոսնելու եւ իսկապես արժեր գալ Գյումրի խորհուրդ եմ տալիս ովքեր չեն գնացել ու լավ տեղ եմ փնտրում ժամանակ անցկացնելու համար առաջարկում եմ Գյումրի գնալ Մարի չեմ ուզում շատ խորանալ գալ այդ հին Գյումրին գնացինք լավ հիմա փողոց անցնենք միանամ ձեզ գնանք այստեղ ինչ հետաքրքիր հետաքրքիր Մարիս ինչ ջուրախպյուրա Հա, ոնց որ սափորից, վայ, ջուր վաճառող տղայի սափորն է, Շիրազը որ գրում էր, ջուր եմ ծախում սառը ջուր, իմ կուլայից այս պուճուր, ահա, ջուր վաճառող տղայի կուլան, սիրելի հետևորդներ, տեսեք, մար արի կանգնի քեզ, այն որ երկիր կա, այս ախարութն էլ այրկում, Հովանես Շիրազի բանաստեղծությունը, ջուր եմ ծախում սառը ջուր, Իմ գուլայից այս բուջուր տեսեք սա էլ տղան սիրելիներ շատ գեղեցիկ հին շենք է այս շենքը հին Գյումրիում ենք հիմա ես Մարիամին մի հատ կլուսանկարեմ դուր հեռախոսը կլուսանկարեմ եւ կշարունակեմ իմ բլոգը մի րոպե անջատեմ նոր հիմա այսպես հին եկեղեցին հին Գյումրի անգամ այս սալահատակը սիրելիներս որ ֆայտո նստած անցել են գյումրեցիները թատրոնի շենքը հին ահա այսպես լավ ցուրտ է բայց հրաշալի թարմ ու թեսել ծաղիկները փողոցի ես շատ սիրեցի Գյումրին շատ շատ գնանք արդեն մեր ուտելիքները բերել են անպայման պետք է տակ սպաս խմել մի բան անել թեյ խմել որ այս մրսածությունից դուրս գանք մի խոսքով լավ նկարվեցինք լավ վայելեցինք օդը պատկերասրահ մտանք բայց Գյումրին կիսատ է դեռ շատ ուսումնասիրելու բան կա շատ հետաքրքիր տեղեր կան ինչպես ասացի անպայման պիտի նորից գալ Գյումրի ամառը վերջանում է բայց դեռ ոսկե աշունը առջևում է աստված խաղաղություն տա
անպայման եկեք Գյումրի, վայելեք, սիրենք մեր հայրենիքը, այն նաև ուսումնասիրելով նրա գեղեցիկ անկյունները ինքներս մեզ համար բացահայտելով առայժմ։ Ձեր Մարիամը կորել էր, ես ասի աղջկան հաղթրին, մի շաման եմ գալիս, Մարիամ, Մարիամ եմ կանչում։ Սա էլ մեկ այլ կենտրոնական փողոց, ահա այսպիսի մեքենաներով շատ, բայց շենքերը ճարտարապետական հին նմուշներ են, ու շատ լավ է, որ պահպանել են իրենց դիմագիծը քաղաքին յուրահատկություն հաղորդելով։ Սիրելիներս, ամենուրեք հայրենիքի նվրված երգեր են հնչում, ինչպես կարելի է մոռանալ հայրենիքը, կամ մոռանալ ինչ է մարդում, ինչ մոռանալ, ուղղակի մեր ցավը չենք կարողանում մոռանալ, հետ է ուզում ասել։ Ահա և մեր սեղանը, որ լավ առայժմ Շիրազի, Իսահակյանի, Մհեր Մկրտչյանի տուն-թանգարանները այստեղ են, սիրելիներս։ Ինչ է մեր ուրի տանգոն։ Հին, մեր մանկության տանգոն։ Բարև ձեզ։ Հին ընկուզենի, սիրելիներս, տեսեք ինչքան կոլորիտ կա Գյումրիում, ոնց է հենց պատշգամբ Ջանուշիկն է։ Այս ճարտարապետական լուծումները, այս հին շենքի լուսամուտները, բոլոր շրջանակները դրվագված է, շատ հիանալի է Գյումրի, ես շատ սիրեցի Գյումրի, սիրելիներս, անգամ Սալահատակը փողոցի տեսեք, հելես պատշգամբը մար, հելես պատշգամբը նայի, որն Ես էր բարեմարեմը։ Եվ այսպես, սիրելիներս, յուրաքանչյուր անկյունում, փողոցում, ցանկացած շենքի մոտ մենք կարծես յուրովի հայտնագործություններ ենք անում, բացահայտում ենք մեզ համար սիրելի Գյումրին և վերադառնում Երևան։ Ճանապարհին ասելիք, խոսելիք շատ կա, տպավորություններն այնքան շատ են, որ մենք չենք դադարում զրուցել, պատմել Գյումրվա հրաշքներից, Գյումրու կոլորիտից, հատուկ բառուբանից, հումորից, չեմպիոններից, մի խոսքով, շնորհակալություն քեզ հայրաքաղաք, շնորհակալություն քեզ Գյումրի, շնորհակալություն քեզ հայրենիք, այսքան չքնաղը լինելու համար։ Ճանապարհը երկար է, մեր ասելիքը անհատնում և ճանապարհին մեզ է միանում նաև լուսինը, սիրելիներս, մի անկրկնելի չքնաղ լուսին, որ ուղեկցեց մեզ մինչև մայրաքաղաք Երևան։Վերադարձին Երևան, ահա այսպիսի մի սքանչելի մատուր կա ճանապարհին, Սուրբ Կարապետ հիմնադրվել է 2011 թվականին, մենք կարծում էինք փակ կլինի, բայց բարեբախտաբար բաց է, թող Աստված օրհնի բոլորին, նաև տաքար լավ։ Էյ ջան հայրենիք, ինչքան սիրուն ես, սարերդ կորած երկնի մովի մեջ, ջրերը տանուշ, հովերը տանուշ, մենակ բալեքդ արունցովի մեջ, քո հողին մեռնեմ անգին հայրենիք, ահ քիչ է թե որ մի կյանքով մեռնեմ, երնեք ունենամ հազար ու մի կյանք,
հազարն էլ սրտանց քեզ մատաղանեմ։ Սիրելիներ, չմոռանաք բաժանորդագրվել ինձ նաև Instagram-ում, Facebook-ում և TikTok-ում, ինչպես նաև միանալ իմ նորաբաց հեքիաթն է կանչում մանկականալիքին և ձեր զավակներին դաստիարակել հեքիաթային կախարդական մթնոլորտում։ Իմ բոլոր հասցեները և հղումները կգտնեք այս տեսանյութի տակ։ Սիրով ձեր, Միլա։